նոր ջրագծի անցկացում, Նորավան համայնքի 5-րդ փողոցի 29.1 հասցեում գտնվող համայնքապետարանի հարակից տարածքում Արցախյան պատերազմում զոհվածներին նվիրված հուշարձանի կառուցում, Գեղարքունիքի մարզ Ծոլակար համայնքի խմելու ջրի ներքին ցանցի կառուցում կառուցվել է մետաղապլաստե խողովակներով 20 կիլոմետր երկարությամբ, ճշտագրված տիպը 20 կիլոմետր երկարությամբ, խմելու ջրի ներքին ցանց կատարվել է ներտնային միջոցառումներ, տեղադրվել ջրաչափական հորեր եւ ջրաչափեր, եթե 20 կիլոմետր ես նշակում ամբողջ համայնքի ենթադրաբար, չնայած համայնքները Գեղարքունիքի մարզում բնակավայրերը մեծ են սովորաբար, բայց 20 կիլոմետրը մեկը շատ է։ Լճաշեն համայնքի սպորտ դպրոցի ջերուցման համակարգի կառուցում, կառուցվել է ջերուցման համակարգ մարզադպրոցի համար, Կարմիր գյուղ համայնքի Նվեր Սաֆարյան Ազատության փողոց 0-րդ նրբանց, Ազատության փողոց առաջին նրբանց, Ազատության փողոտա Շիրաս Ազատության փողոտա, Կարմիր գյուղ համայնքում էլ Ազատության փողոտա ունենք, ինչը շատ լավ է։ Շիրաս, Սևակ, Կանայան, Թումանյան, Բաբաջանյան, Չարենց փողոցների մի հատվածի արտաքին լուսավորության ցանցի կառուցում իրականացվել է ընդհանուր 4915 մետր երկարությամբ աշխատանքներ, Գեղարքունիքի մարզի մասշտաբը բնակավայրերի միանգամից երևում է, չէ՞, արդեն կիլոմետրերը եւ ծավալները մյուսներից մեծ են, ընդ որում շատ լավ օրինակ է եւ կուզենք, որ մեր բոլոր մարզերում բնակավայրերը այդպիսի մասշտաբային լինեն։ Ճամբարակ համայնքապետարանի վարչական շենքի 3-րդ հարկի վերանորոգման աշխատանքներ, վարչական շենքի 3-րդ հարկն է նորոգվել 814 քառակուսի մետր, Ճամբարակ համայնքի գետիկ դպրաբակ բնակավայրերի, ինչպես նաև Ճամբարակ քաղաքի Անդրանիկի, Ձորավար Անդրանիկ և Սարալանջ փողոցների լուսավորության ցանցի կառուցում կառուցվել է 3500 մետր ընդհանուր երկարությամբ լուսավորության ցանց, Լոռու մարզ Մեծավան համայնքի ներհամայնքային ասֆալտ ճանապարհի ասֆալտապատում ասֆալտապատվել է 700 մետր երկարությամբ եւ 10 մետր լայնությամբ ճանապարհ, Լոռու մարզի Սարամեջ համայնքի գիշերային լուսավորության ընդլայնում իրականացվել է թվով 6 գլխավոր եւ երկրորդական փողոցներում 5800 մետր երկարությամբ գիշերային լուսավորության համակարգի կառուցում, տեղադրվել է 155 հենասյուն իրենց լուսատուներով, ծրագրի արդյունքում 6 հիմնական փողոցներ եւ 301 տնտեսություն կապահովի գիշերային լուսավորությամբ, Կոտայքի մարզ Քանաքերավան համայնքի Զովունի թաղամասի գազաֆիկացում է իրականացվել 1800 մետր երկարությամբ գազատարի կառուցմամբ, Առինջ համայնքի 21-րդ, 26-րդ փողոցների Պարու Սևակ թաղամաս, Դուրյան թաղամաս, առաջին և 7-րդ փողոցներ, Ձակավանի փողոցի 3-րդ փակուղու, 4-րդ փողոցի առաջին և 2-րդ փակուղիների, 9-րդ փողոցի նրբանցքի թիվ 1 գերեզմանատան ճանապարհը, Պարու Սևակ թաղամասի 19-րդ փողոց, Խաչատուր Աբավյան թաղամասի առաջին փողոց, 7-րդ, 5-րդ, 3-րդ փողոցների ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել, ընդհանուր 4000 գծամետր ճանապարհ, Շիրակի մարզ Վարդաքար համայնքի մշակույթի տան եւ հանդուսությունների սրահի գույքի ձեռքբերման եւ կահավորման աշխատանքներ են իրականացրել հանդիսությունների սրահի եւ մշակույթի տան համար 13 անուն գույք եւ տեխնիկա է ձեռքբերվել, եւ Սյունիքի մարզի Մեղրի համայնքի խաղահրապարակի հիմնում եւ Կասկադի կապիտալ վերանորոգում Մեղրի քաղաքում ամենախիտ բնակեցված բարձրահարկ շենքերի հարակից տարածքում հիմնվել է մոտ 1000 քառակուսի մետր մակերեսով խաղահրապարակ, հագեցած խաղային գույքով եւ սարքավորումներով, ինչպես նաեւ բարեկարգվել է 1980 թվականին կառուցված քաղաքի Կասկադը 700 քառակուսի մետր տարածքով։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ այստեղ սուբվենցիոն համակարգ աշխատում է, այստեղ համայնքները իրենց նախաձեռնությունները ներկայացնում են
Եվ կառավարությունում արդեն ընթացակարգերով եւ փոխվարչապետի գլխավորությամբ կա հանձնաժողով, մենք ծրագրերը հաստատում ենք եւ համապատասխան չափաբաժիններով ֆինանսավորում ենք իրականացնում։ Ես, քանի որ մարզերի մասին խոսվեց, ես ուզում եմ 1-2 դիտարկում անել։ Նախորդ շաբաթօրը մենք Արարատի մարզ այց ունեցանք եւ պիտի տպավորություններ կիսեմ այդ այցից։ Նախ պետք է արձանագրել, որ իսկապես ծավալուն աշխատանքներ են իրականացվում եւ եթե այնինչ տեսանք, այլ բան չկա, որ չտեսանք, շատ ուրախալի է, որ այդ աշխատանքները եւ պատշաճ որակով իրականացվում են, որակին պետք է հատուկ ուշադրություն դարձնենք։ Օրինակ, երբ որ գյուղական բնակավայրերում մենք տեսնում ենք բոլորովին նոր որակի ճանապարհների կառուցում, ինչը շատ էական ընդհանուր մթնոլորտի փոփոխության առումով, ջրահեռացման համակարգով, ջրատար առուններով եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ շատ դրական տպավորություններով եւ լիցքերով ենք վերադարձել Արարատի մարզից։ Իհարկե ուզում եմ ասել, որ պլանավորում ենք, որ եւ միշտ ենք պլանավորում բոլոր մարզեր նման այցեր կատարեն, ցավոք աշխատանքային գրաֆիկը շատ մեծ ինտենսիվություն թույլ չի տալիս, բայց ամեն դեպքում նաև մեր մարզպետներին խնդրում եմ մի գիտություն ընդունել, որ մենք պետք է բոլոր մարզերով անցնենք եւ հնարավորինս մանրամասն ծանոթանանք իրականացվող ծրագրերին։ Հաջորդ տպավորությունը մարդկանց հետ շփումներից։ Ես ուզում եմ ասել, որ ես տեսնում եմ, որ մեր ասելիքին մարդիկ ու ավելի հաղորդակից են դարձնում, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում մեր իրականացվող ծրագրերի նկատմամբ տեղեկացվածությունը մի փոքր ավելացել է, բայց շատ ավելի ավելացել է ըմբռնումը։ Օրինակ, այն խնդիրները, որ գլոբալ ջերմացման, կլիմայի փոփոխության արդյունքում, դա նաև նրանից է, որ մարդիկ արդեն իրոք տեսնում են, իրենք տեսնում են եւ զգում են, որ դա արդեն ընդամենը հեռուստատեսային նորություն չի, այլ մի երևույթ է, որի հետ իրենք առնչվում են։ Եվ այնտեղ ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր մի գաղափար առաջացավ, որը էլի բարձրաձայնում եմ, ես վստահ չեմ, որ այդ գաղափարը մենք կարողանանք իրականացնել, բայց մեր սիրելի գյուղացիների հետ քննարկումներում այդ գաղափարը առաջացավ, խոսքը նրա մասին էր, որ մենք սուբվենցիոն ծրագրերում փորձենք ներառել նաև կաթիլային ոռոգման համար անհրաժեշտ համայնքային կամ բնակավայրում ավազանների կառուցումը, որովհետև գիտեք, որ կաթիլային ոռոգումը, ինչպես պարոն Խոջոյանն այդ այցի ընթացքում ճիշտ նշեց, դա ուղղակի բաները չեն, խողովակները չեն, որոնք անցքերով, այլ դա շատ կարևոր տեխնոլոգիական համակարգ է, որի ամենակարևոր բաղադրիչը ջրային ավազանն է, որը իմիջայլոց այդ տեխնոլոգիայի շատ կարևոր մաս է, որ պարարտանյութը ջրի միջոցով է տեղափոխվում, ինչը բերում է նաև ոչ միայն ջրի, այլև պարարտանյութի խնայողության։ Եվ երբ որ, օրինակ, նախորդ անգամ ես Արարատի մարզում եղել էի COVID-ի շրջանում, երբ որ մենք մի պահ սահմանափակումները մի քիչ թույլացրեցինք, օրինակ հաղորդակցության մեջ այն ժամանակվանից շատ հսկայական տարբերություն կար, եւ մարդկանց եւ տեղեկացվածության մակարդակն է ավելի բարձր, եւ իրենք արդեն իրենք են շատ հարցեր արդեն, որ մենք անընդհատ կառավարության նիստերին, ազգային ժողովին եւ այլն խոսում ենք, մարդիկ շատ կարևոր է, որ լսում են մեզ, հետևում են մեզ, եւ դա շատ կարևոր է, եւ այդ հաղորդակցությունը կա, եւ այդ ծրագիրը փորձենք տեսնենք հնարավոր է, թե չէ։ Ես ենթադրում եմ, որ կլինեն դեպքեր, երբ որ բնակավայրը ռելիեֆից կախված մի քանի ավազանների անհրաժեշտություն կունենա, բայց եկեք դա նույնպես ընդգրկենք մեր սուբվենցիոն ծրագրերում։ Եվ կաթիլային ոռոգման հետ կապված մի ուրիշ գաղափար էլ ծագեց, որի արդարացվածության մեջ ես անկեղծ ասած համոզված չեմ, բայց նաև հրապարակային բարձրաձայն ասում եմ, որպեսզի մենք բարձրաձայն մտածենք, ոչինչ եթե հանկարծ վերջում պարզվի, որ այդքան էլ լավ գաղափար չենք համարում։ Մենք գիտենք, որ կաթիլային ոռոգման համար վերին սահմանաչափ ենք դրել, երբ որ կաթիլային ոռոգման անցնելու պարագայում մենք ջրի վարձ 5 տարի չենք ուզում,
Ca gaphar voreți să amană ceapă și ați țați rengdere, guțe tece, să amană ceapă, pe că aveli barțați nel. Vorbim de ciște, auzim că vor pokeriev, poker tântestiuneri în ajacțeng. Baznaev, pe că arzanagrel, evmeng nahkinu, micani, țăragrel, cimațang, vor mes tântestiuneri, idencșat care vor locomotiva în ujune, evierpemen care vor mes tântestiuneri linen, idenț ajacțeng, idencel idenț hertin, poker tântestiuneri în ajacțeng, neranțel darțne în șaharu, inchor zevov, evda aveli արդյունավետ լինի, սա էլ է մի գաղափար, որը կարծում եմ, որ մենք պետք է լրջորեն քննարկենք։ Ոչինչ, ես ընդհանրապես այդ ռեժիմը կա, որ ասում են, վայ հրապարակային ասպեց, հետո բա, այլ ոչինչ, սա բան է, սա մտածելու պրոցես է եւ պետք չի խուսափել, որտեղ երբ որ հրապարակային ասում ենք, արձագանքներ ենք ստանում եւ ավելի ենք ճիշտ կողմնորոշվում, թե տնտեսությունը ինքը մարդիկ ինչ կարծիք են այդ գաղափարների մասին։ Հաջորդ թեման, որի մասին ուզում եմ խոսել, որտեղ մի քանի խորհրդակցությունների ընթացքում մենք այդ հարցը բարձրացնել ենք, խոսքը գյուղական փողոցների սալարկման ծրագրի մասին է, որտեղ ի սկզբանե մենք այդ ծրագրով շատ ոգևորված էինք, հետո չգիտեմ ինչի եկան ազդակներ, որ այդ ծրագիրը այդքան էլ լավ չի, բայց ես մի քանի գյուղական բնակավայրերում լինելով համոզվել եմ, որ մեր գյուղերը կներեք արտահայտությանս ցեխից ազատելու միակ ճանապարհը դա է, որովհետև այո, օրինակ եթե Արատի մարզում երբ որ հարթ ռելեֆով գյուղեր կան, այնտեղ ասֆալտապատում իրականացնելը հնարավոր է եւ տրամաբանական է, բայց մենք ունենք գյուղեր շատ բարդ ռելեֆով եւ այնտեղ ասֆալտ անել նշանակում ասֆալտ անել միջև հաջորդ ուժեղ անձրևը, որովհետև չի լինի։ Սրա համար ես եթե չեմ սխալվում, մենք ի սկզբանե սուբվենցիոն ծրագրերում մենք դրել էինք ավելի մեծ չափաբաժին սալարկման համար գյուղական բնակավայրերի, հետո եկան արձագանքներ, որ դա թանկ է ավելի, քան ասֆալտը եւ այլն եւ այլն, եւ մենք էլի դարձրինք 50-50, եթե չեմ սխալվում, թե 60-40 կառավարության մասնաբաժինի, չասին 40, ես կարծում եմ, որ մենք էլի պետք է մեծացնենք կառավարության մասնաբաժինը, որտեղ մի քանի գյուղական բնակավայրերում ես տեսել եմ, եւ դա կարեւոր է նախ որպես ենթակառուցվածք, եւ եթե նույն փողոցները մենք պատկերացնենք որպես ասֆալտ, ճիշտն ասած գյուղական կոլորիտը իականորեն դրանով դժում է, իսկ սալարկման եղանակով անելը, ել չեմ ասում, եթե օգտագործվում է տեղի քար, չնայած հիմա ես ինչքան հասկանում եմ, մեր համայնքները ավելի շատ տուֆն են նախընտրում, որովհետև տուֆի հետ աշխատելը ավելի հեշտ է, սպասարկումն իրականացնել հետա կարում ավելի հեշտ է, բայց ամեն դեպքում մենք պետք է մասնաբաժինը, չափաբաժինը կառավարության նորից ավելացնենք, որպեսզի եւ պիտի մեր մարզպետների ուշադրություններ եմ հրավիրում ես հարցի վրա, որ այդտեղ իհարկե մասնագետները պիտի ասեն, որ շատ մեծ թեկությունների վրա ասֆալտ պետք չի անել, որովհետև շատ արագ առաջինը գուցե չափազանցնում եմ, բայց շատ արագ անձրևներից, տեղումներից հորդառատ շարքից դուրս կգան, այնպես որ այս ծրագիրը նույնպես շատ կարևոր է իրականացնելու համար։ Հաջորդ հարցը, որը թերևս ամենազգայուն հարցն է, վերաբերվում է մեր նահատակներին նվիրված հուշակոթողների և հուշահամալիրներին։ Մենք այս ծրագրերի շարքում տեսանք երկու տեսակի այդպիսի համալիրներ, մեկը համայնքներից մեկում կառուցված էր